Իրավաբանի թիկնոցը նա փոխարինեց գեղանկարչի ազատությամբ։ Վերածնունդ Լիլիթ Խաչատրյանի առաջին ցուցահանդեսը տեսան ու սիրեցին։ Անգամ խստապահանջ արվեստագետներին չի խանգարում, որ նկարչուհին ժամանակին օրենքներն է սերտել և ոչ գույների համադրությունը։ Տաղանդն ունի իր սահմանադրությունը։ Լիլիթ Խաչատրյանի վերածնունդը նկարիչների միությունում նախկին իրավաբանի առաջին ցուցահանդեսն է։ 3 տարի առաջ է օրենքները փոխարինել գույներով։ Լիլիթի ներկայացրած 18 կտավների մասին նախ մնջախաղով։ Ռոմանտիկ, բանաստեղծական ու գոյապահպան, այսպիսին է բնությունը Լիլիթ Խաչատրյանի նկարներում։ Բնորոշումը Նյու Յորքի և Դուբայի արվեստի բիենալեների տնօրեն Պիետրո Ֆրանեսին է տվել։ Աշխարհահռչակ իտալացին ցուցադրության արտ կուրատորն է։ Ֆրանեսին Հայաստանում չէ, նրա ուղերձն է ընթերցվում։ Ինչ է նկարում Լիլիթը? Բնություն։ Բնության կոնցեպցիան հիպերտեխնոլոգիական մեր դարաշրջանում ձեռք է բերել նոր կարևորություն։ Առաջին նամուսինն է ոգևորում, առաջին քննադատներն էլ որդիներն են։ Երբ Լիլիթ փակվում է արվեստանոցում, տան տղամարդիկ գիտեն, ինքնուրույն պետք է կողնորոշվեն խոհանոցում։ Արտակ Ղազարյանը կնոջ որևէ ստեղծագործություն չի առանձնացնում, ներկա է եղել դրանց ստեղծմանը, նույնքան հարազատ են իր համար, որքան հեղինակը։ Մի ուրիշ աշխարհ է բացվում ինձ համար, հասկանում եք, շատ հետաքրքիր զգացողություն է։ Լիլիթի ոգեշնչման աղբյուրը բնությունն է, որն արտացոլում է հեղինակի տրամադրությունն ու զգացմունքները։ Ես հույս ունեմ, որ ինչ-որ մի բան իմ այս բոլոր էմոցիաներից և զգացողություններից, երբ ունենում եմ այս նկարները նկարելիս, եթե մի փոքրիկ հատված անգամ հասնի դիտողին, ես ինձ երջանիկ կարող եմ զգալ։ Հեղինակը կտավների վաճառքի մասին չի մտածում, դեռ պատրաստ չէ բաժանվել իր գործերից։ Բնությունը Լիլիթ Խաչատրյանի մեկնությամբ կցուցադրվի մինչև փետրվարի 10-ը։ Անի Հակոբյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։